ندونه حالا حجی. نه حالا بپرسید بپرسن راحت بشم، مهم نیست بذار راحت بشه. تأثیر جشنواره های مانند این جشنواره ای که امروز در گوریز برگزار شد تأثیر در روابط ایران و ارمنستان خواهد داشت؟ ما چون که خبر داریم حدود دو سال یک سال و نیم پیش کنسولگری ایران در کاپان افتتاح، می‌خواستیم ببینیم در این زمینه در این یک سال و نیم اخیر چه اتفاقاتی افتاده در منطقه سوریه از لحاظ ارتباطات. بله خب ببینید، همونجوری که شما هم گفتید کنسولگری ایران، سرکنسولگری ایران کمتر از دو ساله که تأسیس شده و با اینکه این مدت مدت کوتاهی هستش، اما به دلیل ارتباطات کهن و دیرینه‌ای که میون مردم ما و ارمنستان هست، دو ملت ایران و ارمنستان هست، این ارتباطات خیلی سریع به خاطر اینکه بسترهاش و زمینه‌هاش فراهم هست ایجاد شده و ما الان برای اولین بار در شهر زیبای گوریز به اتفاق آقای شهرداد این مراسم به اصطلاح چیز رو افتتاح میکنیم، این به اصطلاح جشن فرهنگی که دو طرف برش مدت پیش توافق نظر داشتن افتتاح میکنم. Եվ սա մեր առաջի համագործակցություն է Գորիսում, կարելի է անվանել մշակութային միջոցառում որպես առաջին քայլ եւ շարունակական կլինի նման բան Գորիսի գեղեցիկ քաղաքում։ Իսկ տնտեսական ներդրումներ այս մասով ի՞նչ կարող են լինել, ինչի մասով կան արդեն ապատրիալներ կան ծրագրեր, որ հնարավոր է մի ավելացում էլ հարցին, հա տնտեսական, տեսեք մենք ակնհայտումից ի վեր ասում ենք, որ Իրանի հետ բարեկամ երկրներ ենք, բայց այսպեսի մի լավ խոսք ասում է բարեկամը, երբ որ նաև տնտեսական շահն է գործում։ Տեսեք Ադրբեջանի հետ վերջերս ստացվեց հիդրոէլեկտրակայան, բայց մենք մոտ 20 տարի խոսում ենք, որ Արաքսիապի մեղրի սահմանից պետք է հիդրոէլեկտրակայան բացվի, սակայն այն չի բացվում։ Ինչն է խնդիրը եւ երբ կլինի, կլինի արդյոք այդ հիդրոէլեկտրակայան։ Միգան քե դար زمینای اقتصادی می‌خواستن اگه میشه چلاتی کسب کنن در آیا افته این زمان کوتاهی که حالا فرمودید در منطقه کاپان هستید یک تشریف دارید و آیا ایران برنامه اقتصادی خاصی در این منطقه داره؟ برای مثال خانم میگن که چندین وقتی در مورد بس با شدن این منطقه هترو الکترونیکی که در منطقه عرس در حاشیه رود عرس صحبت شده، آیا قدمی برداشته شده یا خیر؟ بله خب ببینید، اصلا یکی از دلایل افتتاحیه سرکنسولگری ایران در شهر کاپان نیاز به همین انبوت و حوزه تجاری و اقتصادی. خب رهبران دو کشور در عالی ترین سطح رهبری جمهوری اسلامی ایران، نخست وزیر ارمنستان، وزارت خارجه دو کشور و دیگر مقامات اقتصادی همیشه تاکید کردن بر توسعه روابط و این توسعه روابط یه بخش اصلیش که تجاری هست و اقتصادیه. آگاراک یا مقری میگذره. خب از زمانی که سرکنسولگری افتتاح شده ما تونستیم در تسهیل تردد این جریان تجاری کمک کنیم به دو سوی مرز.
فکر میکنم تو این زمینه ما موفق بودیم. دلیلش هم تعدد روزانه حدود 400 تا 500 گاهی اوقات 600 کامیون به صورت روزانه در دو طرف مرزه. فکر میکنم این اراده در به اصطلاح مقامات دو کشور وجود داره برای توسعه بیش از پیش. ما تلاشمون رو میکنیم و قطعا دورنما برای گسترش روابط روشنه. Եթե կարելի է, որտեվ երկար խոսեցի, ուրեմն ինչպես որ անդրադարձան մեր 1.5 տարով այս անցյալի մեջ, ինչ որ կա, նաև կա բնականաբար տնտեսական եւ առևտրային ոլորտի զարգացման եւ մեծ ծրագրեր նախագծեր, դրանցից ամենակարևորը մեր Նորդուզ Մեղրի անցակետում արդեն մի քանի ծրագրեր նախագծեր իրագործվել են եւ ինչպես որ գիտեք, Ագարակի այդ ճանապարհասինությունը մեծ ազդեցիկ ճանապարհ է ինքը թե Իրանի համար եւ թե Հայաստանի համար, որ այդ ոլորտում արդեն մեծ քայլեր է ձեռնարկվել եւ մյուս կողմից էլ մեր հենց անցակետում հենց այս պահի դրությամբ մենք բավական գործեր ենք արել, որպեսզի ավելի հեշտ ու արագ ընթանա այդ ընթացքը մեքենաների առևտրական մեքենաների անցուդարձը։ Օրեկան հիմա 400-ից 500 մեքենա է անցնում օրեկան եւ բնականաբար դա մեծ տնտեսական զարգ է տալիս աշխատանքներին երկու երկրների բնականաբար ռեկավարման ու մարտիկ այս թեմայով բավական զրուցում են եւ փորձում են որ ավելի լավագույնին հասցնեն բոլոր նպատակները։ Պատմական վերաբերյալ մենք գիտենք, որ Իրանը այս հարցում կարևորում է Հայաստանի ինքնիշխանության պահպանումը այս առումով, ինչ կարող է ասել, հաշվի առնելով այն, որ Ադրբեջանը չի թաքցնում իր հավակնությունները այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի նկատմամբ։ ارتباطاتی که حالا آذربایجان توی این زمینه خیلی فعاله و میخواد یه جوری خواستن ببینن نظر ایران در این زمینه بشه. خب سیاست‌های ایران در خصوص سوالی که شما کردید کاملا روشنه و در عالی‌ترین سطح که رهبری جمهوری اسلامی ایران باشن بارها تکرار شده، از جمله در ملاقاتی که همین دو سه هفته اخیر رهبر جمهوری اسلامی ایران آیت الله خامنه‌ای با آقای پاشینیان داشتن، مجددا این بحث رو خیلی صادقانه و قاطعانه بیان کردن. فکر میکنم جواب ما کاملا روشنه. Բնականաբար Իրանի ռազմավարությունը այս ոլորտում միշտ հստակ է եղել եւ միշտ նույն պատասխանն է տրվել այս հարցին։ Ռազմավարությունը շատ հստակ է, վերջի 2-3 շաբաթների ընթացքում պարոն Փաշինյանը, որ Իրան այցելեց, հանդիպել է Իրանի հոգևոր առաջնորդին եւ նորից քննարկվել է նման թեմա եւ նորից Իրանը շեշտել է իր ռազմավարությունը եւ մեր բոլոր խոսքերը միշտ նույնը մնում է իրա, ոչ մի փոփոխություն չկա։ Այո, կարմիր գծի հարցը։ Կարմիր գծը Իրանի համար։ Այո, այո, այո։